Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստականների ու Հերթական Թողարկումն է բարևցրի։ Փակուն Արցախի հուշարձանները ներառած է ցուցակին մեջ հերթով ոչնչացնելու Եռաֆի Քորթոշյան։ Գուցե օրը մնորեն կշարունակեն Արցախի մեր սկսածը, Փերթորին ծուփամբարձում եկեղեցին դեղը մսկիթ։ Արևմտյան Հայաստանի զավակները, թուրքական դասակերքերը գլուվան անաշակերտներ ու ուղեղները շղթելով տաբեր ազգերու դեմ իրականացված ցեղասպանությունները։ Այժմ հարցացնելու վերադարձին իրավունքին մասով զեկույցները կպատրաստենք միջազգային ադյանները ներկայացնելու համար Անահիտ Հարությունյան։ Մեր աստվածություն Անահիտեն Մարիամ։ 2023 թվական 15 սեպտեմբեր եւ փակուն պատերով սկսավ Արցախի հանրապետության դեմ ցեղասպանության սպառնալիքի ներքո բռի դեղահանեց արցախահայերուն, այնուհետև սկսավ ճանապարհ ոչնչացնել Արցախին բազմամշակութային հուշարձանները։ Հայկական հետն Արցախին չնչելու կոորդինատոր Պեջանը լցված է թերևս 2020 թվական Արցախյան 44-օրյա պատերազմին ամեջապես յետք։ Արդեն հայտնի են քանի մտրվակներ եւ ադրբեջանական կողմն ամբողջովի ոչնչացած է հայկական հուշարձաններ՝ Աթիվի եկեղեցիններ, Ադոն շարքի մեջ են Փերթորի Սուրբ Համբարձման եկեղեցին, Շուշայի Սուրբ Հովհաննես կամ Կանաչ ժամի եկեղեցին, Հաթերքին Գետավանի մեջ Արցախյան պատերազմի մեջ նահատակված հերոսներին նվիրված հուշահամալիրները, Հադութին Չալեկթարի եկեղեցինները եւ այլն։ Այս պահին փակվի թիրախը Ստեփանակերտի մեջ 1967 թվականին տեղադրված մենք մեր սարերը հուշարձանն է, որը բոլորովին հայտնի են Դադիկ Պապի կանվամբ։ Օրերս մանումենտ թվաճկայքը տեղեկացուցած էր, որ Ադրբեջանը սկսած է հուշարձանի դյացման գործընթացը։ Ըստ մանումենտ թվաճի ադրբեջանական Culture of Azerbaijan կայացությունը տարածած նշելով, որ մենք ինք մեր սայրը հուշարձանը կառուցված Ադրբեջանի Խան Քենդին քաղաքին մեջ 1967 թվականին եւ որան Ադրբեջանի բազմամշակութային եւ ազգային կրոնական հանդուրժողականության բազմաթիվ օրինակներից մեկն է։ Այսպիսով փակուն ինչպես միշտ կխեղաթյուրի իրական պատմությունը։ Մեծ հայկին 10-րդ նահանգ ուշադրության կենտրոնը Տիգրամեծեն միջև ժամանակակից եվրոբացի գիտնականներ։ Հոսնագետները թեր նոր են սկսել բացահայտել պատմության գաղտնիքները։ Թեր նորը հողինքերութեն է ազատվային բազմաթիվ ուշարձաններու հնավայրեր։ Ածրագիրներով մասին արդեն կխոսին անցյալ ժամանակա, բայց նաև շթակցված լույսով, գուցեոր մնորեն կշարունակեն Արցախի մեջ սկսածը։ Արցախի մշակութային ժառանգության պաշտպանության պետական խորհուրդ կհասանգի Փերթորի Սուրբ Համբարձում եկեղեցին հիմնահատակ հանդել են յետք, անորտեղ Ադրբեջանի իշխանությունները կգառուցեին մսկիթ։ Արցախի մշակութային ժառանգության պաշտպանության պետական խորհուրդը դեռևս 2022 թվական սեպտեմբեր ամսվա մեջ հայտնել Սուրբ Համբարձում եկեղեցի մսկիթին վերաձելու ադրբեջանական վարչախումբի մտադրության մասին։ Հրանտ Քենքուլյան, որն առավելապես հայտնի է ու դիհրանտ մակամբան վիրտուոզ ու դահար էր, համլոր ժամանակակից մեկնաբանություններն ու կատարողական ոճը հարատևածություն են թողել ու դահարներու հետագա սերունդներու վրա։ Քենքուլյան ծնված է 1901 թվական կյանքին վաղ տարիներում իր ընտանիքին հետ միասին անհաջողակի տեղափոխված տեղեն մյուսը, փորձելով հուսափույլ հայոց ցեղասպանության զոհ դառնալեն։ Ընտանիքի վերջո ապաստանած է Կոստանդնոպոլսին մեջ, որտեղ անոր ուսուցիչն է դարձած ժամանակի հայ նշանավոր ու դահարներեն մեկը։ Թեպետ անիր ապրուստը կվաստագեր Թուրքիո մեջ, նվակելով իրական ճանաչում անցերք կբերե միայն Միացյալ Նահանգներ կատարած ուղևորության արդյունքը, ինչեն յետքանոր հրճակը գնալով գաջե։ Ոզվացի շարնագությունը կրնակատարվես նան մեթիվ ինգայքը։ Թուրք հետաքնող լրագրող Ուզայփուլուտ Քեստուն ինստիտուտին գայքը հրապարակած է հոդվածմը, թուրքական դասագիրքերը շրջելով պատմությունը գլխի վայր վերնակիրով։ Փուլուտ գրած է թուրքիո պետական մարմինները թիրախավորված էին Արևմտյան Հայաստանի բնիկ ժողովուրդներու, մասնավորապես Պոնդացի հույներուն և հայերուն 20-րդ դարոսմնա թուրքիո մեծամասամբ հնաճնջեց այդ ժողովուրդներուն ցեղասպանության միջոցով։ Փուլուտ պարզաբանած է Թուրքիո կառավարությունը սակայն ցեղասպանության գվերապերը որպես հույներու և հայերու անհիմն պնդումներու։ Թուրքիո պատմության դասագիրքերու մեջ վերնակիրները նախկինը կգոչվեին Բոնդոսին խնդիրը և հայկական հարցը։ Իսկ այժմ ատոնք փոխված են Բոնդոսին անհիմն պնդումներ և հայկական անհիմն պնդումներ անվանումներու։ Թուրքիո նաև գհերք է, որ հայերը ասորիները և հույներն այն հողին բնիկ ժողովուրդն են, որտեղ թարեր անց բնակություն են հաստատած թուրքերը, քրաված աթողերը և հրաժնջած հոն արդեն ապրող մարդոց։ Հզվածի շարնակությունը կրնակատրվեց նա մեթիվ ինգայքը։ Առավոտ կետնեմի կայքին տված հարցազրույցի մեջ Կարմիր Խաչի միջազգային կարգ կազմակերպության Արևմտյան Հայաստան ներկայացուցիչ Անահիտ Հարությունյան ներկայացուց Ամերիկայի 30 փաստաբաններու խումբի գործունեությունը, որոնք հիմնադրած են նոր կառույց նպատակ ունենալով խթանել հայ ռազմակերիներու իրավունքներու պաշտպանությունը։
Հաս նախաձեռնությունը գլխավոր է Գալիֆորնու թաթավոր Գասկի Աբքարյանով, կհամագարկի քերիներու վերապերյալ փաստերուն հավաքագրումը եւ միջազգային կառույցներուն զեկույցներու ներկայացումը։ Մագին խոշտանգումներու դեմ կոմիտեին արդեն արձագանքած այս հարցին քննադատելով Ադրբեջանի կողմային հայ-ռազմակերիներու նկատմամբ կիրառված խոշտանգումները։ Աս արձագանքը մեծ հաղթանակ կհամարվի նշելով միջազգային հարության լայն ճանաչումը եւ անհապաղ գործողություններով պահանջը։ Գազմանկերությունը կշարունակի ակտիվորեն աշխատել քերիներու ընտանիքներու հետ, ապահովելով, որ միջազգային կառույցները դեղակլան իրավիճակեն եւ նպաստելով քերիներու վերադարձին հայկական կողմին։ Հոսպատի նշանակությունը կնակատարվեց մեդիվին գայքը։ 2024 թվական 21 սեպտեմբեր Արևելյան Հայաստանի պատմության թանգարանին մեջ կբացվի Մայրաստվածություն Անահիդեն Մարիամ խորաքերով միջազգային ցուցադրությունը Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության և Մեծ Բրիտանիա և Սեսանդելանդիայի դեսպանություններու աջակցությամբ։ Մարաստվածու ուղերբարը հայկական լեռնաշխարհի մեջ ծավալված է Քարինթարը, արդահայտելով դոհմի շանակականությունը։ Նրան համարված է դիեզերաստեղծ աստվածություններեն մեկը՝ պատղաբերության եւ բնության պաշտպան խորհրդանիշը։ Քրիստոնեթենի յետքան ուղերբարը ամբողջացավ Մարիամ աստվածածինի մեջ, ներառելով նաեւ Անահիտ աստվածուհուն հատկանիշներ, իսկ տաճարները վերածվեցան աստվածածին տաճարներով։ 15 սեպտեմբեր Երևանի մեջ գանալի գիմաստության խորհրդանի շանահետին նվիրված գիտաժողովի միջոցով Արևմտյան Հայաստանի կառավարությունը կմիանա ասպատմական և եզակի իրադարձությանը։ Այսօրվան համար այսքանը, մաց եք, բարյավ։